Եթե չէ գորացը վարկանական ակնթար իրարը փորձանով գալիս են հա դե քնիլ աշկերը բաց մարդը քննում է դու հետ ես եղել հա հա ասե հան ճիշտ է քասը կարտացի բանը Ստեփանավան ասի ճիշտ է ճամփեն դու կասկածում ես ասի կարողա ուրիշ բան Հաստոն ընդյանա եկ էլ էլի ընդյանա մտել են հոգի լես նշան հետ արել ընդի ռով հետ
Հրեն դեղա, տես հակի տեղն էլ կա։ Է բետոնն է տվել։ Սեն ձեկ էլ ասում կարա պատում։ Հերը լա դիսավոր վերանք է։